Ողջույն սիրահարվածներ, մեկ անգամ եւս ձեզ հետ ենք Հարությունյան իրավունական գրասենյակի հերթական ծրագրին, եթերաժամին, որի ընթացքում անցյալ շաբաթներին պես մենք խոսում ենք տարբեր հարցերի շուրջ, որը մենք համարում ենք հետաքրքիր մեր համայնքի համար, մեր ժողովրդի համար եւ մեր հերոստատիտողների համար։ Անցյալ շաբաթներին մենք խոսեցինք հայ գերիների մասին, Ադրբեջանում խոսել ենք տարբեր իրավաբանական խնդիրների շուրջ եւ չենք կարող ուղղակի անտարբեր լինենք, քանզի այս ամիս, ապրիլ ամիսը բոլորիս համար, հայ ժողովրդի համար բավականի կարևոր եւ ճակատագրական ամիս է եղել մոտ 100-ից ավել տարի եւ մենք դա գիտակցելով եւ ընդգրկված լինելով այս ցեղասպանության նվիրված միջոցառումների կազմակերպչական աշխատանքներում կոնե ես անձամ վերջին 20 տարի եւ ավելին կարող եմ ասել, որ մենք ունենք պարտականություն եւս այս տարի լուսաբանենք, մեկնաբանենք գալիք տարվա կամ այս տարվա միջոցառումները, որը նախատեսվել է համայնքի համար։ Եվ այդ հարցի շուրջ ես չեմ կարծում, որևէ ուրիշ մեկը կա, որ այսօր կարող էր ինձ միանալ, որ ավելի լավ լուսաբանեինք թե միջոցառումները, թե նպատակները, եւ թե այդ անցած ճանապարհը, որին մենք կանդրադառնանք այսօր, եւ խոսքը գնում է իմ եւ Միացյալ Հայ Երիտասարդներ կազմակերպության վաղեմի բարեկամ Ստեփան Հովագիմյան, ուզում եմ ասել պարոն Ստեփան Հովագիմյան, բայց այնքան մենք մոտիկ ենք համարում ձեզ, Ստեփան, թե մենք, թե երիտասարդները, դու եղել ես մեր կազմակերպության եւ համայնքում այդ աշխատանքը, որ դու տարել ես, կարծում եմ որևէ մեկը չի կարող անտեսել, չի կարող չգնահատել, եւ ուրախ եմ եւ հպարտ, որ այսօր արդեն միշտ մենք ես էի գալիս ձեր եթերին, ձեր տաղավարում, բայց այս անգամ ասում եմ դերերը փոխվել է, ուրեմն շատ ուրախ եմ, որ մեզ միացել ես, ինձ միացել ես, եւ երևի ուղղակի կարճ անդրադառնամ, Ստեփան Հովագիմյանը բավականին տարի ակտիվ է եղել համայնքում տարբեր կազմակերպությունների հետ, տարբեր կրթադաստիարակչական հիմնարկներում, տարբեր կազմակերպություններում, եւ վերջին 20 տարիների ընթացքում հպարտորեն կարող եմ ասել, որ ինքը Ստեփանը եղել է մեր կազմակերպության, Միացյալ Հայ Երիտասարդներ կազմակերպության հիմնարաններից ամենակարևորագույններից մեկը, եւ դրանից բացի ինքը տարիներ շարունակ բարձր մակարդակով եղել է կամ բարձր ատյաններում SEIU Union-ը, Local 721 Los Angeles-ի, հատկապես որպես բորդի անդամ, ուրեմն դեզանից շատերը կարող է տեղյակիլ չէին այդ հարցի շուրջ, բայց Ստեփանը բավականի մեծ ճանապարհ է անցել, երկրա ճանապարհ է անցել եւ մեծ ներդրում է ունեցել համայնքային եւ թե քաղաքական եւ թե union-ների կյանքում։ Ուրեմն բարով եկել Ստեփան երկար ներկայացնելուց հետո, եւ կուզենայի միանգամից հարց տալ, բոլորը չեն կարող անտարբեր մնանք 2020 թվականի պատերազմը, որը խլեց 5000-ից ավելի հայ կյանքեր, ամեղ երիտասարդների, տարեցների եւս, ինչով է, արեք անդրադառնանք, ինչով է այդ պատերազմը փոխում մեր համայնքի մոտեցումը թե ցեղասպանության ճանաչման, թե այս աշխատանքներին, եւ թե այն ինչ աշխատանք, որ մենք երեւի մեր ազգ, մեր ժողովուրդը տարել է 105 տարի ավելին։ Նախ, սիրելի Արուտին, ասեմ, որ շնորհակալ եմ, որ այս հրավերի համար, եւ պետք է ասեմ, որ վերջին 20 տարիներուն Միացյալ Հայ Երիտասարդներու թիմակի ձեթուն ես, որովհետև քեզ տեսնողը անմիջապես արդեն Միացյալ Հայ Երիտասարդները կկապե եւ միշտ կթարնաս մեր Արուտինը։ Դու եւ էսի պետք է ասեմ, որովհետև քեզ կճանչնամ դեր high school-ին, եւ իսկապես հպարտ եմ եւ ուրախ եմ, որ քու դերդ կդար համայնքին մեջ, եւ իսկապես դա ինձ համար մեծ հպարտություն է, այդիկա պետք է ես անպայման ասեմ։ Իսկ 44 օրյա այս ահավոր պատերազմը
Yes, gkabem 1915-ի չարտերուն։ Տարբերություն չկա։ Կարող է փեմը տարբեր էր, ներկայացումը տարբեր էր, բայց նույնն էին թերակատարները, նույնն էին։ Ու Արիթն էլ ճիշտ Արիթը օգտագործեցին երկրորդ ցեղասպանություն։ Ուրեմն այս 44 օրվա պատերազմը ես ոչ թե պատերազմ կսեպեմ, այլ երկրորդ genocide, երկրորդ մեր եղերնը կգոչեմ։ Ինչու համար, որովհետև երբ որ Ամերիկան շատ կարևոր ընդրություններ ու ժամանակ էր, երկրորդ Եվրոպան ահավոր վիճակի մեջ էր այս բանը, ժանդախտի, ժահրի, կորոնակոչված անիծյալ այս ահավոր ժահրը, որ բոլորս ցնցեց, ամբողջ աշխարհը ցնցեց, Թուրքիան չէր բավարարվեր Սուրիայով, Իրաքով, Տրիպոլիով, Եգիպտոսով, մի մնալ և Հունաստանով, մի մնալ իր ցերկը կամ ինչ կսես ժանգերը, ժանգերը հասցուց մեր հողերուն վրա, Արցախի վրա։ Պատմությունը բոլորս գիտենք, ինչ էր եւ այլն, եւ ինչ որ եղած էր, առաջին փորձը, որ կատարած էր Ադրբեջանը 2016-ին այդ կարօրյա պատերազմին, փորձմն էր, դեսավ չէ, ետ քաշվեցավ, հետո հուլիսին, անցյալ տարվա հուլիսին փորձմը կատարեց, նորեն ետ քաշվեցավ, բայց այս անգամ ես ծանոթ գիտեմ, մոտիկ ընկերս, որ այնտեղ միջին արևելքեն գաբրեր բանի մեջ, Արցախի մեջ, եւ երբ որ պատերազմը սկսավ, ինքը որպես գամավոր գնաց, որովհետեւ վարժ էր զինավարժության եւ այն եւ այն, ու զինքը այնտեղ թարգմանիչ որպես օգտագործել են արաբներու, որովհետեւ փորոսալ գիտենք այսօր Ադրբեջանն է միայն մերժում, եւ մահմետական ծայրահեղները, պրոթուրքական, որ հակաբաշարական են Սուրիո մեջ, անոնք են մերժում, բայց ամբողջ աշխարհը ընդունում է, որ այո, բաներ, ծայրահեղականներ գնացին եւ գրվեցին փողով, վարձկան զինվորներ։ Այս վարձկան զինվորները հասկացողությունը միշտ էլ եղել է, միշտ էլ պիտի լինի։ Երևակայեցեք, եթե ետ երաթարնանք պաշկական ներքին պատերազմին, 401 թվականին, այդ ժամանակվա ընթացին, Քրիստոսի առաջն եմ խոսքս, Քսենեֆոն Հունաստան են փողով 10,000 զինվոր բերավ, որպեսի կրոշ փոքրը գրվեր իր եղբորը հետ, և պատերազմը չեղավ, հետո Քսենեֆոնը ճամփորդության մասին հայերու մասին խոսեց եւ այն։ Այս վարձկան զինվորները Հավիդյանս Հավիդենից գա եղած է, բայց այս աղետը եւ չարտ, երկրորդ չարտը, մանավանդ առաջին հերթին զոհքացին մեր երիտասարդները, մեր սերունդը, 1999-ն մինչեւ 2003 ծնված այս երեխաները, մեր ապակա սերունդը արմադախիլ եղավ։ Եվ այս մեկը շատ մեծ ապտակմն էր Եվրոպային, որովհետև Եվրոպան իբր թե չտեսնողի թերով եղավ, որովհետև ամեն մեկը անհատական հարցեր ուներ եւ շահեր ուներ Թուրքիո հետ եւ Ադրբեջանի հետ։ Այսինքն 1915-ին իբր թե համաշխարհային առաջին պատերազմի կողի տակ մենք Գերմանիան աչքը փակեց, նույնիսկ օգնեց Թուրքիո, որպեսի չարտը կատարվի, 100 տարի հետո Բերլինը եկավսել Ռայխստագը, եկավսել որ ներողություն, այսպես բան մի եղած է, մենք ալ օգնած ենք, հետո Ավստրիան եւ այն, իղբայր, այս թատրոնը մինչեւ երբ պիտի շարունակվի։ Մինչեւ այսօր շարունակվում է, դա իսկապես թատրոն է, եւ աշխարհի բեմի վրա, գիտես ինչ է, հիմա մենք կրնանք նստին, ոչ թե մենք կես ժամ, այլ կրնանք ժամեր, վերլուծել ով սխալ էր, ով ճիշտ էր, ով էր ում հանցանքներ, ով էր թավաճան, ասոնք ինձ համար երկրորդական են։ Գիտես ինչն է առաջնահերթությունը, ինչ կբաքսի մեր հայ ժողովրդին, նամանավանդ այս տարի սեպտեմբերի 21-ին մենք պիտի դոնենք 30-ամյակը մեր անկախության։ Այսինքն 1991-ի սեպտեմբեր 1-ին մենք անկախացանք սովետական այդ շարքերեն։ 30 տարվա մեջ մենք չսորվեցանք կամ չունեցանք լավ քաղաքագիտություն։
քաղաքականություն զերո է մեր մոտ։ Այդ մեր ոչխար կոչած, մենք հայերս կսենք, Ադրբեջանը ոչխար է։ Իր ոչխար հալովը ահավոր զորավոր քաղաքականություն վարեց եւ կվարե։ Նույնը նաեւ Թուրքիան, Տքեթ, Արունարփու, Գեղդոտ եւ այն, ինչ ուզես ասես, հայկական թերթերը փանած ամբողջ ազգականների մեջն են, բայց այդ մեր չսիրած, չհավնած Թուրքիան այսօր եւ վերջին 100 տարին ամբողջ աշխարհի հետ թիվ 1 հոյակապ քաղաքականություն գվարի։ Եվ մենք ինչ ունենք սովորել, Ստեփան, եթե խոսում ենք այս պահին 30 տարի չենք ունեցել, մենք անգամներ նշել ենք, որ յուրաքանչյուր տարի մենք ասել ենք, դա լինի մարտի 1-ի ժամանակ, դա լինի յուրաքանչյուր ընտրությունները, որ տեղի են ունենում Հայաստանում, մենք ասել ենք եւ ասում ենք, Լոս Անջելեսում տեղի ունեցող քայլարշավները կամ միջոցառումները մենք չենք ուզում դառնալ քաղաքական, ասենք, այդ ասոկոսների կամ պատերազմների ենթակա, բայց մենք ունենք սովորելու, մենք ունենք անելիք, մենք ունենք աշխատանք, քանի որ, ինչպես դուք նշեցիք, այսօրվա փաստվեց, որ Թուրքիոն Ադրբեջանը իրենք կարողացել են ֆինանսներով գնեն կամ նաֆտով կամ տարբեր-տարբեր խնդիրներով իրենք կարողացել են փակել աշխարհի բերանը եւ ասել, օքեյ, չխոսեք, քանի որ այս շահը կորցնեք։ Մենք այսօր ունենք, միշտ մենք հպարտացել ենք, որ ունենք հայկական լոբի, ունենք հայկական այդ լոբիստական կառույցները, որոնք լոբի են անում, եւ ես միշտ եմ նշել եմ ի հարգանք իրենց մեծ աշխատանք են տանում, բայց արդյոք ժամանակը չէ եւս մենք ունենանք, ինչպես Թուրքիան եւ Ադրբեջանն են արել եւ անում, մենք էլ վարձենք լոբիստական ընկերություններ, այսօր մեր համայնքը ունի այդ ֆինանսական կարողությունը, որպեսզի գնալ, ասենք, DLA Piper-ին վարձել, որպեսզի մեզ համար professional ձևով արդեն լոբիստ ունենանք։ Մենք միշտ նայել ենք, ասում ենք look down, չէ՞, ասում ենք Ադրբեջանը ունի վարձ, ասենք, գումարներով իրենք առնում են միջազգային հանրության հետաքրքրությունը կամ New York Times-ում ռեկլամներ են տեղադրում, բայց ինչի մենք չպետք է դա անենք։ Հարցին չէ։ Պատասխանը ես ասեմ քեզ։ 20 տարի առաջ, երբ որ դու կսկսակ, ես ինչու թողեցի ուրիշ աշխատանքներ համայնքներ եւ եկա ու երթվեցի ծեր ժողովին, ծեր սեղանին, որ մինչև ծմա ես պիտի լինեմ ծեր կողքին, ինչու համար։ Հիմա ասեմ քեզ։ Դուք այնպիսի լավ կործ կատարեցիք համայնքներ, Փետրվար 12, այս անցյալ փետրվար 12-ին իմ 35-ամյակն է, որ ես գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ 35 տարի է այս քաղուտեններ, կամ հիմա կգնան քաղուտի այլևս համայնք ասել։ Նախքան իմ եղածը փորձեր կատարված էր գլխավոր 3 կուսակցություններու եւ եկեղեցիներու միասնական աշխատանքով, որպեսի միասնական քայլարշավներ կատարվի։ Մի հատ 79-ին եղած է, ունեմ լրիվ տվյալներ, մեկը 80-ին եղած է, մեկն 85-ին եղած է։ Դրանից հետո, մինչև ցերը սկսիլը, ինչ միասնական գործունեություն եղավ, ես մաս կազմեցի։ Եվ հավատացեք, որ ես ցևով իմ փնավորությամբ կսիրեմ սվաղել, ու երբ որ խնդիր մը գելեր մեջտեղ, որպես խաղաղությունը լար, այսպես ցևով մը գուզեի անպայմանորեն հաշտարար թերի մեջ լինել։ Բայց ճշմարտությունը հոներ, որ առաջին անդարբեր էր ժողովուրդը։ Մանավանդ դիտե long weekend էր ապրիլ 24-ը, ավելի շատ Las Vegas-ի մեջ հայեր կային, մեքենաների ետև կազինոների մեջ, քան թե Մոնտեբելոյ հուշարձանը։ Եվ եղավ, որ դարիմը ընդամենը քանի հազար, ամոթ մեզի, այդ ժամանակ մենք կսենք 100-200 հազար ժողովրդի մեջ, 3000-ը շատ ամոթ էր։ Դուք որ եկաք, ինչ եղավ։ Մեկ խումբ դարձակ, եւ այլևս գներես, ես անունով պիտի ասեմ, թաշնակը չուներ իր տիշերտը, հնչակը չուներ իր տիշերտը, ռամկավարը չուներ իր տիշերտը, կամ բարեգործականը չուներ իր տիշերտը,
բոլորը միասին սև տիշերտ էինք հագցնում ու դառնում էինք մի խումբ եւ դրա համար միացյալ հայ երիտասարդների մի անգամից քաղուտի սրդին մեջ տեղ գտնելը ադեր միացումն եղավ այլևս չեղավ դարբերակներ այլ երբ որ խնդիրը մեկ էր եղերնը մեկ էր ուրեմն այս նույն հոգեբանությամբ այս նույն բանով մենք կռնանք 100-200 գուսակցություններ ունենալ Հայաստանեն ներս 10-20 հատ գուսակցություն ունենալ խմբավորում ունենալ Հայաստանեն դուրս երբ որ հարցը գալիս է եղերնի պետք է մեկտիցը կենք մեր ամբողջ անհատական կամ խմբային տարբերությունները եւ գետրոնանանք այս հարցին մեջ ինչ պետք է անենք մեկ պլատֆորմ միշտ եղած է վստահ եմ դուք դες չեմ ուզել ժամը թխել բայց ասեմ սևրի ճաշնակիրը որ կար երկու խմբակցություն ունեինք մեկը Բողոսնու բարփաշայի խմբավորությունը մեկն էլ Ավետիս Ահարոնյանինն էր երկուցն եվրոպան դարձավ մեզիսավ մեզիաս որոշեք ինչ կուզեք նոր եկեք սեղան նստեք նույն բանն է այստեղ թշփախտ բար գներես քիչմ ցայնես հարցածուցի որ էմոցիոնալ դարձա զգացական դարձա որովհետև իմ սրտից ցավն է դա եւ որ հարցը գալիս է որ դրոցը որ ծարը որ ծաղիկը ամեն մեկը ճաշակը դարբեր է բայց եթե որ հարցը գալիս է եղերնին պետք է բոլորս մեկ էջի վրա մեկ տեղում լինենք միասնական լինենք եւ մեր ուզածը մեկ տեղ լինի հիմա օրինակի համար Բոլորս հույս ունենք։ Այսօր գարտացի, որ Քիմ Քարդաշյանի շատ լավ պատասխան տված էր բանին Էրդողանին ասելու համար, որ դուն ասես եւ այն եւ այլն, եւ դուն գվախնաս, որովհետեւ հիմա Բայդենը ասկերաշ տեսած են Ջերմակդունի վերջին մետասաներորդ կսեն, չէ՞, 11-րդ Վարդյանին, որ պիտի դեռ 12 չեղած, միտքը փոխի Բայդեն։ Ինչ պիտի ելա։ Մենք ինչ պիտի ենենք։ 1. Երկրորդ, եթե ինքը իսկապես հայտարարեց, որ ցեղասպանություն բարը, գենոսայդ բարը օգտագործեց, որ մենք տարիներ շարունակ այդ ուղությամբ չարչարվեր դկներ ենք, դուք մենք բոլորս։ Այսօր գա դարբեր փացադրություն Հայաստանեն ասելու համար, որ աման մի ենեք այդ հարցը, որովհետև հիմա մենք կուզենք լեզու գտնել Թուրքիո հետ։ Որպեսի սահմանները բացվի եղբայր կներես ամերիկան ինչ ամերիկացին ինչ կսե that's your problem that's not my problem իմ problem-ս այն է որ դարիներ շարունակ այ մենք պահանջացենք որ գեցված կունենա եւ այսօր ահագին ջամփա գդրեցինք չէ օրենստիր մարմինի երկու գլխավոր բաները օրենստիրները կոնգրեսի եւ սենատը արդեն ընդունեց հիմա կմնա ղարավարության երկրորդ բաժինը որ կորզաթիրն է բան էքսեկյուտիվն է եւ ինքնալ ընդունի որտեւ ջուդիշիերին ընդհանրապես իրավունք չունի կարծիք տալու բան ասի շատ կարեւոր է որով հետեւ ասկի հետո ճիշտ է օրինաբես որպես պաստապան դու ինձ մեն լավ գիտես օրինաբես ոչ մեկ թեր պիտի չխաղա բայց մենք պիտի ադի օգտակարձենք բարոյապես եւ այլևս խաղ չի լինելու Թուրքիա հանդեպ որովհետեւ վերջի վերջում ամերիկան ամերիկայի այսպես ասած արփանյակներնալ պիտի ստապվին Եվ հույս ունիմ, օրմ հույս ունիմ, որ Իսրայելի մեջ քնեստը դառնա եւս է, որ այո, եղած է։ Այդ ժամանակ կուզեմ տեսնել, որ Թուրքիան ինչ կլինի։ Ես անգամ եմ խոսել ենք, կարծում եմ, եւ սա առաջին անգամը չէ, որ մենք նշել ենք, որ Արցախի հարցը եւ ցեղասպանության եւ Արցախի այդ երկու կարևորագույն հիմնահարցերը շահկապված են։ շարունակությունն է եւ այդ մենք նորից կրկնում ենք մենք երբ 2015-ից թեկուզ դրանից առաջ աշխատում էինք եւ խնդրում էինք եւ հորդորում էինք մեր քաղաքական գործիչներին որպեսզի իրենք գլենդելում Արցախի փողոց նշանակեն բացատրությունը հենց դա էր որ Արցախը Այդու երազանքը դեր ասի ժողովուրդ ջան քեզի ամենայն համարձակությամբ ասեմ քեզի Արուտինի երազանքներ որ գլենդել քաղաքի մեջ փողոցը գոչվի
անուննալ դեր չգիտենք առաջին անգամ միասին կոֆե խմելուց Starbucks-ի մեջ եւ նո պետք է ժողովուրդը գիտնա արդին պետք է գիտնա ով ինչ է անում այս քաղուտեն մեջ եւ նպատակը երբ կար մենք փորձում ենք այդ ձև բացատրենք մեր ժողովրդին մեզի ամեն միացյալ հայտարարությունները ահագին աշխատանք սիրահարանակիցներ ես կուզենայի մեկ անգամ եւս նշել եթե մենք խոսում ենք հայրենասիրության մասին եթե մենք խոսում ենք խոսքը չի գնում միայն ապրիլից ապրիլ աշխատանքը ես կարող եմ ասել մեր համայնքը փայլուն կերպով իրեն դրսևորեց պատերազմի ժամանակ այդ 44 օրերի ընթացքում այնպիսի ոգևորություն այնպիսի հետաքրքրություն առաջացավ Հայաստանի հանդեպ Արցախի նկատմամբ որ ես իրականում հպարտ եմ եղել եւ այնպիսի երիտասարդներ որոնք երբևիցե երևի չէին թեկուզ չէին ընդունում որ իրենք հայեր էին մեկ էլ այդ ազգային մոտեցումը իրենց մոտ առաջացավ եւ ես հպարտ եմ յուրաքանչյուր հայից որ ներդրում ա ունեցել այդ պատերազմի ժամանակ պատերազմից առաջ եւ հետո քանի որ կարճաժամկետ աշխատանքը կարծում եմ շատ հեշտ է երբ ինչպես ասում են եթե քուլա դառնում որևէ մի հարց այդ հարցի շուրջ հետաքրքիր է աշխատել բայց կարող եմ ասել Ստեփանը եւ շատ ու շատ թե ակտիվիստներ թե կամավորներ տարիներ շարունակ իրենց կյանքը նվիրել են այս համայնքին եւ այս համայնքի բարելավման համար եւ ես կուզենայի նշել մեր հայրենակիցներին քանի որ մենք յուրաքանչյուր օր մեզնից հարց են տալիս մեզ գրում են թե արդյոք այս տարի քայլարշավ ցույց կայանալու է այս տարի եթե Little Armenia-ի քայլարշավ ցույցը փոքրիկ Հայաստանի առավոտյան ժամը 10-ի ցույցը այո սելիներ այս տարի եւս ինչպես վերջին արդեն 2000 թվականից ի վեր բացառությամբ անցյալ տարվա կորոնավայրուսի պատճառով համաճարակի պատճառով այս տարի եւս տեղի է ունենալու եւ կազմակերպվում է քայլարշավ ցույցը փոքրիկ Հայաստանում Little Armenia-ում եւ ամիջապես 1-3 կամ 1 օր առաջ 3-ն ապրիլի 23-ի երեկոյան Գլենդելի քաղաքապետարանի տարածքում Parcher Plaza-ին որը Broadway եւ Գլենդելի փողոցների խաչմերուկում է գտնվում կայանա մեր տարեկան մոմավառության եւ ոգեկոչման երեկոն։ Ուրեմն այո, տեղի կունենա երկու միջոցառում։ Խնդրում եմ ձեր բարեկամներին, ընկերներին, ծանոթներին տեղակ պահեք այս երկու միջոցառումների մասին եւ Ստեփան քո կոչը։ Ես գիտեմ, որ բավականին մարդիկ ես լսում, սիրում, հարգում են եւս եկեք խոսենք եւ մեր կոչը մեր հայրենակիցներին կարևորության մասին կարծում եմ արդեն խոսել ենք տարիներ շարունակ բայց այս տարի մենք խոսելու ենք թե մեր գերիների մասին մեր ձայնն ենք բարձրացնելու գերիների ազատության մասին ի նպաստ մեր ձայնն ենք բարձրացնելու մեր 5000 ավելի զոհերի մասին եւ անշուշտ հիշելու ենք մեր 1.5 միլիոն նահատակներին քո կոչը խնդրեմ քանի որ ես Խնդրեմ։ Ես միշտ կատակով ասում եմ եւ միան ես չէ շատ եկեղեցականներ նույնիսկ ասում են դու ամենայն հայոց սարգավակն ես, բոլոր հայերի սարգավակն ես եւ հպարտությամբ այդ դիտրոսը ընդունում եմ, որովհետեւ սիրելիներ ես կարծում եմ, որ նախ առաջին ասեմ, մեր նահատակները 2015 թվականից հետո սրբեր են։ Այլևս մենք հոգեհանքից չենք տոնում 15-ից հետո։ Բայց եթե այս տարի դա հոգեհանքից տոնենք, հոգեհանքից ենք տոնելու բոլոր այդ մահացող երիտասարդներին համար։ Բայց եւ այնպես գոչս հետեւյալն է. Թողեք ամեն ինչ։ Այդ օրը մենք չենք դառնալու հնչակ ճաշնակ ռամկավար հայաստանցի պարսկահայ Բեյրուցի ցի մենք այնտեղ բոլորս մեկ հայուպես միասնապար մեր երիտասարդների գանչին հետևելով 23-ի երեկոյան Գլենդելի քաղաքապետարանի այդ Parcher Plaza-ի մեջ եւ նաեւ 24-ին առավոտը բանի մեջ Հոլիվուդի մեջ պիտի միասնապար Բոլորս միասին ես այնտեղ կլինեմ եւ կխնդրեմ ցեզ մե որ այդ օրը ուրիշ բաներ չնեք, բայց գետրոնանակ մեր այս սրբազան աշխատանքին ցայնը հասցնելի դարձնելու ամբողջ աշխարհի, որ մենք հայ գա պիտի լինի ու թեր շատանանք, թեր թուրքը թող ճուզե։ Շնորհակալ եմ Ստեփան եւ ինչպես արդեն անգամ ձեզ նշել ենք, ձեզ խնդրել ենք
եւ հորդորել ենք եկեք ինչպես յուրաքանչյուր տարի մեր ազգի անունը, մեր ազգի պատվը